Յուրաքանչյուր ստեղծագործություն ծրար է, որը կօգնի բացել Վարդուհի Բաղդասարյանը։ Բացվող ծրարներ Արցախի հանրային ռադիոյի եթերում։ Եթերում բացվող ծրարներ գրական գեղարվեստական հաղորդաշարն է։ Ձեզ ողջունում են հեղինակ եւ վարող Վարդուհի Բաղդասարյանը եւ հնչյունային ռեժիսոր Արսեն Հայրապետյանը։ Պատերազմից հետո գիրք, որ գրվել է պատերազմից առաջ, բայց տպագրվել պատերազմից հետո։ Բարեկամներ, տաղավարում կզրուցենք գրքի հեղինակ, բանաստեղծուհի Ալիսա Բաղդասարյանի հետ։ Բարև ձեզ, Ալիսա։ Բարի օր։ Շնորհակալություն, դուք նորից բացվող ծրարների տաղավարում եք։ Ձեզ էլ շնորհակալություն։ Շնորհավորում եմ նոր գրքի լույս ընծայման կապակցությամբ պատերազմից հետո։ Շատ շնորհակալ եմ։ Եվ պատերազմից հետո ինչ եղավ։ Անկեղծ ասած, պատերազմից հետո սովորաբար լինում է այն, ինչ որ լինում է, եւ բնականաբար պատերազմը ինքը այն երևույթն է, այն իրողությունը, որը մեզ ստիպում է անել եւ լինել այնպիսին եւ անել այն, ինչ մինչ պատերազմը երևի թե մենք չէինք անի ու չէինք լինի այսպիսին։ Բնականաբար այլ բան էինք սպասում, պատերազմից հետո մի տեսակ պիտի փոխվեինք, պիտի դառնայինք ավելի լավը, պիտի կարողանայինք նայել ավելի իրատես, ավելի բարի հայացքով, իրողությամբ, մտքերով, այնինչ ամեն ինչ այլ է, ցավով պիտի ընդգծենք դա։ Պարզապես պետք է փոխվենք դեպի լավը, որովհետև մեր առաջ ծառացած մեծ խնդիր կա եւ այդ խնդիրը պետք է լուծենք մեր ուժերով, ոչ ոք մեր փոխարեն դա չի անելու։ Այնպես որ ուշքի գանք, սթափվենք եւ մտածենք ինչ կարելի է անել, ինչպես անել, որ մեր երեխաները ապահով երկրում կարողանան ապրել եւ հետագայում կարողանան ստեղծել եւ զարգացնել այն, ինչ մենք ենք ստեղծում։ Ալիսա, եթե տպագրվում են գրքեր, կազմակերպվում են շնորհանդեսներ, նշանակում է, որ գոնե առնվազն վերականգնումի, վերագտնումի քայլերն արված են կամ արվում են, ինչը նաև բնական է, խիստ օրինաչափ է, մտավորականության կողմից, կիրթ ուսյալ նաև մարդկանց կողմից։ Ընդհանրապես մենք հայ ժողովուրդս մշակույթի ազգ ենք եւ գիրն ու գրականությունը մշտապես եղել են մեզ ուղեկից։ Բնականաբար պատերազմից հետո մեր վերականգնվելու փորձերից մեկն էլ հենց սա է, գրքեր հրատարակել եւ գրքերի միջոցով, կրթության միջոցով կարողանալ ոտքի կանգնել, որովհետև կրթությունը շատ մեծ ու կարևոր խթան պիտի հանդիսանա, որ մենք կարողանանք ոտքի կանգնել։ Գուցե դրա պակասից է, որ մենք հայտնվել ենք այս իրադարձությունների կենտրոնում։ Համենայն դեպս պետք է ձգտենք, որ ինչպես միշտ եղել է, այնպես հիմա եւս գիրն ու գրականությունը կարևորվեն մեզ համար եւ գրի ու գրականության միջոցով կարողանանք ներքին մաքրությունը ապահովել, մեր հոգու կարևոր անկյուններում տեղավորել այն մաքուր, ազնիվ, բարի մղումները, որոնք կարող են մեզ առաջնորդել եւ բնականաբար իմ գիրքը եւս նման մի միտում ուներ, որովհետեւ վերնագիրը ինքնին պատերազմից հետո, ինչ է լինելու պատերազմից հետո։ Բնականաբար գիրքը ծնվել է մինչև պատերազմ ընկած ժամանակահատվածում եւ պատերազմի այդ թողուբոհի ժամանակահատվածում եւ այս ամենից ընդհանրացնելով այս ամենը որոշեցինք դնել պատերազմից հետո, որը ուզում է կամ փորձում է ասել ինչ էինք մենք անցյալում, ինչ ենք ներկայում եւ ինչպիսին պիտի լինենք ապագայում, սա կարևոր հանգամանք է։ Վերնագիրը ընտրել է խմբագիրը գրքի Սլավիա Ավիքարությունյանը, փիլիսոփայական գիտությունների դոկտոր, հանրահայտ տաղանդավոր բանաստեղծ, շատ հետաքրքիր մտածելակերպ ունեցող անհատ, բնականաբար ժամանակի կարևոր ձևաչափերից դուրս գաղափարներ կոտրող, Եվրոպաներում հայտնի դեմք, նրա նման է ի դեպ Արցախածին, ընդգծենք այս կարևոր հանգամանքը,
հանգամանքը, որովհետև վերջի վերջո ինչպես միշտ նշում ենք, մենք պիտի արժևորենք մեր ունեցածը, իսկ մենք սովոր ենք մեր ունեցածը չարժևորել, այնինչ դարերով երկար ծնվում է այդ անտարբերությունը մեր մեծերի հանդեպ, որը պետք է փոխել, եւ սա էլ է երևի թե այն թերի կողմը, որը մեզ հասցրել է այսօրվա։ Այսինքն արժևորենք մեր մեծերին եւ դրանով իսկ մենք բարձր կլինենք, որովհետեւ եթե մենք իջեցնենք կամ չհիշենք այն ինչ պիտի հիշենք, իրականում մենք մեզ դրանով չենք բարձրացնի, այլ ընդհակառակը։ Գիրքս հետաքրքիր է իր ձևաչափով, որովհետեւ թե իմ տեսակետով, թե ընդհանրապես գրախոսություններով հանդես եկած գրողների, գրականագետների կարծիքով նորություն է իր ձևաչափի մեջ եւ իմ ոճի առանձնահատկությունների, մտքի եւ այլի ընդհանրության մեջ եւ հետաքրքիր նախաբան է գրել փիլիսոփայական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սոկրատ Խանյանը, որը եւս իր գործունեությամբ շատ մեծ եւ կարեւոր գործ է անում, դեր ունի մեր հայ գրականության զարգացման գործում։ Ալիսա, պետք է առանձնացնենք Վահրամ Աթանեսյանի խոսքը, մարդ, որը իր մտածումներում իր ընդհանրապես կերպարով առանձնանում է եւ նրա գիրը, այսպես ասենք, կենթանի ռիթմ, այսպիսի գիր է թողել գրքում, տեղադրել է գրքում, մի տեսակ ինձ համար նաև սիրո խոստովանության նման է։ Քո գիրն իմ խելագարության սահմանն է եւ այլն։ Նրանք, ովքեր կարդացել են կամ կկարդան գիրքը, անպայման կկարդան նաև Վահրամ Աթանեսյանի խոսքը։ Նման գնահատականներից, նման տպավորություններից հետո հեղինակը ինչ է զգում, նման արձագանքից հետո ինչպես ինքն է ասում։ Վահրամ Աթանեսյանի պիտի նկատել, որ Վահրամ Աթանեսյանը նաև գնահատականների մեջ բացարձակ զուս բանհատ է, չի շռայլում, եթե շռայլելու բան չկա։ Վահրամ Աթանեսյանը առաջիններից մեկն է, ով ընթերցել է գիրքը, այս տեսքի մեջ չէր, ավելի շատ պատերազմի այդ թեման արծացված չէր, սեր, սիրո տարբեր դրսևորումներ, այդ ամենը կար, առաջինը ինքը ընթերցեց, արձագանքեց, ճիշտ նկատեցիք, Վահրամ Աթանեսյանը հոյակապ կարողանում է զգալ տողը։ Ես հաճախ եմ նշում, որ նա գրականագիտական այդ կարևոր առանձնահատկությունը ունի եւ ով էլ ընթերցում է նրա խոսքը, գալիս է այն եզրահանգման, որ իսկապես նա կարողացել է արտահայտել ու լավագույն ձևով հենց ինքն է արտահայտել գրքում տեղ գտած սիրային թեմային նրա տարբեր ընդհանրությունների, ընդհանրացումների մեջ։ Եվս ինձ համար շատ կարևոր էր Վահրամ Աթանեսյանի խոսքը, նորից եմ ընդգծում, Վահրամ Աթանեսյանը կարողանում է շատ լավ զգալ տողը, մի բան, որ շատ քիչ է լինում, եւ տողի ընկալումը, տողը զգալու այդ մենաշնորհություն, ասեմ թե ինչ, իսկապես կարևոր հանգամանք է, որ դա էլ տվովի է ինչ որտեղ, որովհետև դա սովորել երևի թե հնարավոր չէ, դա պիտի ունենաս քո ներսում։ Ինքը ունի եւ իսկապես ցանկացած գրքի մասին, որ ինքը խոսում է, քիչ է խոսում, շատ քչերի մասին է խոսում, բայց խոսում է ճիշտ տեղին եւ ասում է այն, ինչը կարողանում է ընդգծել, ամփոփել տվյալ ստեղծագործությունը։ Սա գլխապտույտ չի առաջացնի, չէ, այսինքն սպասենք նոր բանաստեղծությունների ավելի որակով, ավելի բազմաբովանդակ։ Անշուշտ, երես առնելու այդ հատկությունը ինձ մոտ չկա եւ բնականաբար ստեղծագործական process-ը դրանից կշահի եւ հուսանք ավելի նոր ձևաչափով, նոր ընկալումներով տողեր կծնվեն, բայց այս անգամ երևի թե իմ երազանքը, որ խաղաղության, սիրո հաղթանակների մասին կլինի եւ այն տողերը, որոնք այսօր յուրաքանչյուր արցախցի ընթերցում է եւ ասում է իսկապես մենք ապրել ենք այդ ամենը, իսկապես մեր սրտից է խոսում, այն ժամանակ իսկապես խոսեմ նրանց սրտից, բայց դա լինի հաղթանակների, երջանկության, հույսի եւ երազանքների մասին։ Ալիսա, երբ որ կինն է ստեղծագործում, կինը սիրով է ստեղծագործում։
անկախ նրանից, թե ինչ է ստեղծագործում կամ ստեղծում առավել եւս, սերը հենց երևի կին բառի հումանիշն է, կյանք բառի հումանիշն է, որովհետեւ առանց սիրո կյանք լինել հնարավոր չէ, եւ ձեր բանաստեղծությունները սիրո թեմայով, որոնք գրվել են բնականաբար միջև պատերազմը, եւ ի դեպ պատերազմից հետո էլ սիրո թեման շարունակելու պարտավորություն ունեք դուք եւ բոլոր կին ստեղծագործողները, պիտի ասեմ, շատ հետաքրքիր, շատ ինքնատիպ տողեր եք գրում, գուցե մենք բոլորս մտածել ենք դրա մասին, բայց չենք գրել։ Քո համբույրներից գեղեցկանում են շուրթերս եւ կինը կին է դառնում անհանգստություններին, վախերին, երկյուղին զուգահեռ։ Այս սերը կին տղամարդ սիրո մասին չէ, կարծես միայն, դա ընդամենը սիրո մի արարն է, մի մասն է, մի պատառիկն է։ Այս սերը ինչ է կնոջ համար եւ ձեզ համար։ Ճիշտ նկատեցիք, որ սերը այն կարևոր հանգամանքն է, որով մարդը իրեն լիակատար, ամբողջական, ինքնուրույն, ինքնատիպ, յուրահատուկ է զգում եւ այն իրողությունը, որ միայն լինել սիրված բավարար է, որ մարդը իրեն լավ զգա, բայց իրականում պետք է լինել սիրված եւ լինել այն մարդը, ով սիրում է, որովհետեւ սիրելու հանգամանքը շատ ավելի կարեւոր է։ Սիրված լինել եւ սիրել եւ չունենալ այս ամենը բնականաբար շատ դժվար է եւ ճիշտ չէ ապրելու համար։ Սերը եւս յուրաքանչյուրին տրված չէ սիրելու այդ հատկությունը, ցավով պիտի ընդգծենք, բայց երադասելի է, որ յուրաքանչյուրը փորձի յուրովի սիրել, սերը կստացվի բնականաբար, սերը ընդհանրության մեջ պետք է վերցնենք, այսինքն կին տղամարդ լինի, թե ընդհանրական սեր, միմյանց նկատմամբ սեր, որը հիմա մենք նկատում ենք, որ պակասել է, բավականին պակասել է, նույնիսկ եթե որոշ ժամանակ առաջ մենք կարող էինք հպարտորեն ասել, որ Արցախում հայերի, ղարաբաղցիների մոտ սերը յուրահատուկ, առանձնահատուկ դեր ունի եւ միմյանց հանդեպ այդ սերը կա, բոլորը իրար հանդեպ լավ են տրամադրված, ցավով պիտի ընդգծենք, որ այսօր մի տեսակ դա էլ է իր տեղը զիջել եւ մենք կարծես զգացմունքներից հեռանում ենք, կարճում ենք նյութականին, փորձում ենք մեր հոգեվոր կարևոր արժեքները մի կողմ դնել եւ նյութական, սովորական, առօրյա մանր բաներից կարճելու ապրել այդպես, բայց դա ճիշտ չի։ Սերը ամեն ինչի հիմքն է, եթե սիրում ես, եթե քեզ սիրում են, եթե այդ սերը փոխադարձ է, դու կարողանում ես ստեղծել լավ բաներ եւ բնականաբար բարին գործել եւ ստեղծել լավ բաներ ամենակարևոր իրողությունն է, որ յուրաքանչյուրս պետք է ընդունենք եւ առաջնորդվենք դրանով։ Ալիսա, երբ որ կինը երջանիկ է, ուրախ են բոլորը, երջանիկ են բոլորը, բայց երբ որ կողքիդ կամ մեկը, որ որդին կորցրեց, ամուսնուն կորցրեց, այս երջանկության զգացումը կորցնում է նույնիսկ գերերջանիկ կինը, այն կինը, ում ոչինչ չի պատահել պատերազմում, եւ պատերազմը ունի այդ անտաշ, այդ խառնակ բնավորությունը, մարդկանց հոգիները խառնելու, մարդկանց հոգիները տապալելու, պարտվողական վիճակի բերելու եւ ինչքան էլ կինը երջանիկ է, նորից եմ ասում, երբ որ կողքին կամ մեկը նույնիսկ անծանոթը ով ցավ ունի, այդ ցավը կիսվում է արդեն, դառնում է մի տեսակ նաեւ քո սեփականը։ Պատերազմը եկավ սրբագրել բառը չօգտագործենք, խմբագրել բառը գուցե ավելի տեղին կլինի բոլորիս զգացումները, դրանք կլինեն երջանիկ, դրանք կլինեն խորտակված, բայց պատերազմը նորից իրեն արեց եւ սիրո տողեր գրող կինը, որը սերն ընկալում է, ներկայացնում է այնպիսին, ինչպիսին կա, ոչ երևակայական ինչ-որ մի բան, սեր ասվածը, չգիտես ինչու բոլորը հասկանում են առանց խոչընդոտների, այսպես լիրիկական մի զեղում որպես, բայց սերն իր խութերն ունի, իր խորտուբորթություններն ունի, իր դժվարություններն ունի, իր փորձանքներն ու փորձություններն ունի եւ պատերազմը նորից փորձանքի վրա, փորձության վրա, սպիսի տհաճանակ ընկալներ մատուցեց եւ բոլոր կանայք կարծես դարձան ապերջանիկ եւ բոլոր կանայք սկսեցին ապրել պատերազմով։ Բայց պատերազմն էլ մի ժամանակավոր երևույթ է, որը ցավ է պատճառում, որը խլում է, կոտրում է, ջարդում է, տապալում է, բայց դարձյալ մի դռնակ կա, մի հույսի դռնակ, որ կարող ես վեր կենալ, կարող ես շարունակել եւ գրքի արդեն երրորդ մասը, որը պատերազմին է նվիրված, մի երկտող կա, որն այսպես է ձևակերպում.
Միտքս անկումներից վեր է բարձրանում, իսկ հաղթանակս բարձրանալ կանգնելն է։ Գրկիր ինձ, քո գիրկը ոգով զինելու մեծ հատկություն ունի։ Այսինքն բարձրանալու, վեր կանգնելու այս պահը արդեն իսկ հաղթանակ է եւ արդեն իսկ շարունակությունն է կյանքի, որը պետք է արարվի Արցախում։ Մինչդեռ ունենք մարդիկ, կանայք, ընտանիքներ, որոնք դեռ դուրս են երկրից, ոմանք պատճառաբանում են, որ բնակվելու տեղ չկա, ոմանք մտածում են, որ հնարավոր է պատերազմի վերսկսում եւ այլն, բայց հաղթանակը ձևակերպվում է նաեւ տողերով, գրականությամբ, արվեստով եւ այդ հաղթանակը կերտողներից մեկը դուք եք։ Արդյոք տողերով։ Ընդհանրապես ես նման տող ունեմ, որ պատերազմներում հաղթանակներ չեն լինում, որովհետև պատերազմ ուրեմն պարտություն, անկախ ամեն ինչից։ Այս անգամ թերևս նաև բառի բուն իմաստով մենք կրեցինք պարտություն, բայց այն հաղթանակը, որ պիտի ունենայինք մեր ներսում, միջև վերջին պահը, պատերազմի վերջին վայրկյանը կար մեր ներսում։ Ինչ եղավ հետոն սարսափելի էր, նշեցիք, ես էլ ահագին տողեր ունեմ, որ ընդգծում եմ, կարևորում եմ, ինչ եղավ պատերազմից հետո։ Մենք ավելի շատ գերեզմաններ ունենք այսօր մեր հայրենի դիեզերք հասկացությունն է, մեր լեռնաշխարհը, որ յուրահատուկ է իր բնությամբ, գեղատեսիլ, հիշարժան վայրերով եւ այլով, այսօր իսկապես տարածքային ծանր իրողության մեջ է գտնվում։ Բայց ինչպես նշեցիք, յուրաքանչյուր անկում ունի վերելք, որովհետեւ կյանքը այդպիսինն է։ Եթե չկա արդյունք, ժպիտ չի լինում։ Ժպիտին բնականաբար հաջորդում է արդյունքը։ Զոհերը, որոնք ահավոր ծանր իրադրությունների մեջ են դնում մեզ ամեն պահ, որովհետև երբ տեսնում ես, թե ինչպես են մայրերը, կանայք, երեխաները որփացել, բառս ճիշտ է, որովհետև մենք բոլորս որփացանք այս պատերազմից հետո։ Անկախ նրանից մենք անձնապես կորուստներ ունեցանք, թե ոչ, մենք որփացանք, որովհետև մեր կորուստները այնքան շատ էին, որ այդ որփությունը աչքի է զարթնում։ Բայց իմ տողերում եւս ընդգծված են այդ իրողությունները, որ մենք իրոք ուժեղ ազգ ենք, որովհետև երբ զավակ կորցրած կինը որոշում է արհեստական բեղնավորմամբ երեխա ունենալ, եւ այդ երեխան կլինի այն զավակը, որին ինքը կորցրել է, այն անունը կկրի եւ նրա հետևորդը կլինի, կամ աղջիկը, ով պատերազմից հետո հայր է կորցրել ու գնացել գերեզմանոցի առաջ ծնկել եւ հորօրտնությունն է ստանում, այնուհետև շարունակելու է իր կյանքը եւ ծնելու է զավակներ, որոնք նույնպես պայքարելու են այս հողի համար եւ ով գիտի ինչ է լինելու հետո։ Այս հանգամանքները շատ կարեւոր են։ Պետք է ընդգծել, որ հենց սրանով ենք մենք կարողանում ասել, որ մենք մեր հողը սիրում ենք, քանի դեռ կենդանի ենք, պիտի ապրվի այն հողը, այն տարածքը, որը մերն է, մենք պիտի մեր ներկայությամբ, մեր ծնունդներով, մեր հարսանիքներով պահենք ու պահպանենք։ Ալիսա, եւ գոնե ինձ համար մեր հաղորդման ավարտը ամենասիրելի պահերից մեկն է, ամենաիմաստավորված պահերից մեկն է, երբ որ մեր ընթերցողներին բացում ենք ծրարներ։ Եվ խնդրեմ այժմ բացենք ձեր օգնությամբ մեր հաղորդաշարի վերջին մասում այն ծրարները, որին սպասում է ընթերցողը։ Մեծ սիրով Դու մի նոր երանք մտցրիր իմ կյանք, սրտի դող, ժպիտ, մտքի հրճվանք, մի նոր պատրանք դու հյուսեցիր, ուզում եմ հավերժ լինել քեզ հետ, քեզ մոտ, քեզնով անպարտ, բառեր, որ ասվել ու կրկնվել են շարունակ, ինձ համար դարձել են նոր չկրկնված, բառեր լոկ ինձ համար ասված։ Սերը մտնում է հոգիներն ու արև նկարում, մեր հոգու այգում սիրով է աճում ամեն ինչ, խոտը, ծաղիկը, բերքը, Ադամն ու Եվան այգում են, նրանց համտեսած խնձորն ամեն սիրահար նորից է փորձում։ Թևաթափ ընկել եմ վերքերիդ և մարմինս արդեն բարձրանալու ուժ չունի, աչքերս իջնում են արդյունքներիդ հետ, դու ինձ հասել ես ճակատագրով, եթե միջև անգամ ընտրության առաջ կանգնելու լինեմ, քեզնից չեմ հրաժարվի, դու հարազատ, դու սիրելի, դու պարտադիր։ Մի ոտքս անցյալի մեջ, մյուսը ներկայի,
ուժասպառ բարձրանում եմ հույսից թևերի պարտադրանքով։ Միտքս անկումներից վեր է բարձրանում, իսկ հաղթանակս բարձրանալ կանգնելն է։ Գրկիր ինձ, քո գիրկը ոգով զինելու մեծ հատկություն ունի։ Ավարտվեց բացվող ծրարներ գրական գեղարվեստական հաղորդաշարի օրվա հուլիսի 8-ի թողարկումը։ Տաղավարում հյուրընկալվել էր պատերազմից հետո գրքի հեղինակ բանաստեղծուհի Ալիսա Բաղդասարյանը, հեղինակ եւ վարող Վարդուհի Բաղդասարյան, հնչյունային ռեժիսոր Արսեն Հայրապետյան։ Կհանդիպենք